Ադրբեջանը հետախուզում է հայտարարել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի նկատմամբ։ Ադրբեջանը հետախուզում է հայտարարել Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի նկատմամբ հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները, հղում կատարելով Ադրբեջանի զինվորական դատախազության հատուկ քնչական վարչության պետ արդարադատության ավագ խորհրդական Էմիլ Թաղիևին։ Նրա խոսքով 1988 թվականին փետրվարից ՀՀ նախկին նախագահները ադրբեջանցի եւ հայ ժողովուրդների միջև ազգային թշնամանք ատելություն հրահրելու նպատակով ժողովներ են հրավիրել։ Ավելի վաղ ադրբեջանական միջոցները հղում կատարելով Ադրբեջանի պաշտոնական աղբյուրներին տեղեկություններ էին հրապարակել ադրբեջանական իշխանությունների կողմից Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ միջազգային հետախուզում հայտարարելու վերաբերյալ։ Հայաստանի գլխավոր դատախազությունը հայտարարել էր, որ միջոցներ են ձեռնարկվել Ինտերպոլի գլխավոր քարտուղարության միջոցով ապօրինի հետախուզման փորձերը կանխելու, հետախուզում հայտարարելու մասին հարցումներ ստանալու դեպքում դրանց ընթացք չտալու, նշված անձանց հետախուզման վերաբերյալ տվյալները Ինտերպոլի համապատասխան պահոցներում չներառելու և դրանց կապակցությամբ Ինտերպոլի ուղիներով որևէ համագործակցություն չիրականացնելու ուղղությամբ, ինչպես նշել էր գերատեսչությունը, հաշվի է առնվել առաջին հերթին այն հանգամանքը, որ ըստ Ինտերպոլի կանոնադրության 3-րդ հոդվացի կազմակերպությանը խստի վարքելվում է որևէ գործունեություն ցավալել կամ միջամտել քաղաքական, զինվորական, կրոնական, ռասայական բնույթ կրող գործերին և հարցերին։ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո Արայիկ Հարությունյանը, ինչպես հաղորդվել է, մի քանի անգամ մեկնել է արտերկիր, մասնավոր պես Ռուսաստանի Դաշնություն։ «Աչքերիս չեմ հավատում, հայ ազգը պետք է իմանա ամեն ինչ, ահա որտեղից է գալիս մեր երկրի վտանգը», պարզվում է Գագիկ Ծառուկյանը։ Ժամանակն է, որ ժողովուրդն իմանա ամեն ինչ, ահա որտեղից է գալիս մեր երկրի վտանգը, Պետրոս Սողոմոնյանը գրում է. «Ժամանակն է խոսել միայն ճշտից, ժողովուրդը պետք է իմանա ամեն ինչ ու խորհուրդ կտամ մեր իշխանություններին, պարզ խոսել անձերի մասին, ովքեր վնաս են պատճառել մեր երկրին, հոգուտ օտար երկրների, իմ հայ ազգ մեր երկրի վտանգը Ծառուկյանից է գալիս», նրա մեկ խոսքը և խուժանը հետ կանգնեց. «Ուրեմն, եթե ուզում ենք ունենալ նորմալ զարգացող երկիր, չենք ցանկանում պատերազմներ, չենք ցանկանում, որ մեր երկիրը թալանողները սնկի նման աճեն, հարկավոր է ձերբազատվել Ծառուկյանի նման ստահակներից. Այլևս երկրի թալանչիները չպետք է տեղ ունենան երկրի կառավարման և ոչ մի ուղակում, մեկ անգամ մի վաճառվեք, մեկ անգամ փորձեք դուրս գալ այդ ստրկամիտ կարգավիճակից և կտեսնեք, որ երկիրը երկիր կդառնա ու ժողովուրդն էլ կսկսի շնչել լիակատար թոքերով. Հերիք է բամբակով ջուր խմեք, իսկ Ծառուկյանի նմանները խնդան ձեր վրա 1 կիլոգրամ բրինձ և ձեր վրա շպրտելով, ազգին կապած շան տեղ են դրել, ժողովուրդ ջան. Ես դեռ 2018 թվականին գրառում եմ արել Ծառուկյանը մնաց, մեր երկրին սպառնացող վտանգ չմարվեց. Օրինակ բերեցի Վրաստանի Իվանաշվիլին, նրան էլ Սահակաշվիլին թողեց, որ բոլորս տեսանք, ինչ կատարվեց Վրաստանի հետ, Ռուսաստանը մասնատեց, Վրաստանը նույնը կատարվեց մեզ հետ, Ռուսաստանը խլեց մեզանից այն, ինչը խլեց ու որ ամենաթանկը խլեց, մեր երիտասարդ ամենահզոր երիտասարդների կյանքը. Ծառուկյանի կապը Ռուսաստանի հետ անմիջական է ու ով չնկատեց դա պատերազմից առաջ, նա միամիտ է, փորձեցին նրան փակել, փակեցին, բայց գործն արդեն արված էր, պատերազմը սկսվեց, որովհետև Ռուսաստանի նույնիսկ Ծառուկյանը տեղ կացրեց, որ ժողովուրդը իր ազատությունից չի հրաժարվում, սամանրուք է, որ ժողովուրդը պետք է հասկանա։ Շարունակելով Վրաստանի Իվանաշվիլի թեման ասեմ, որ Իվանաշվիլին երկար տարիներ անց գիտակցեց իր թույլ տված սխալները և իր ամբողջ աշխատած գումարները վերադարձրեց երկրին։ Չեմ ասի, թե այդ գումարները չեն օգնի երկրին, բայց կասեի, որ տված վնասը դրամով չես գնի և չես վերադարձնի զինվոր երիտասարդների կյանքը, սա է նշանակում ծառայել օտար երկրին։ Մի գեղեցիկ օր օտարը քեզ մորթում է, իսկ դու չես կարողանում անել ոչինչ, որովհետև ժամանակին դու ինքդ ես նրան այդ իրավունքը նվիրել, ժամանակն է, ժողովուրդ, որ ամեն ինչ իմանաք, մեր իրական վտանգը գալիս է Ծառուկյանից, հարգելի հայ ժողովուրդ, Ծառուկյանի հանդեպ ես չունեմ ոչինչ, նրա տեսակին ուղղակի չպետք է թույլ տար կառավարման շրջանակներ, խնդրեմ թող զբաղվի բիզնեսներով, վճարի պետական հարկեր և բարգավաճի, բայց արածների համար պատասխան տալ պետք է դատարանի առաջ, այն դատարանի, որի համար ամեն մի հայ ուղղակի երազում է, անմիջապես դիմում եմ Գագիկ Ծառուկյանին, պարոն Ծառուկյան, պետք չէ թալանված աղքատ ժողովրդին եղու բրին, ժողովրդին աշխատանք է պետք, երկրի միլիարդները գույքերի մեքենաների պալատների վերածելով, երկիրը երբեք չի զարգանա, Էմիրատներից այդքան շեյխերի հետ հանդիպեցիր, բայց այդպես էլ չհասկացար, որ Էմիրատներում ամեն մի դրամը աշխատում է երկրի համար, մտածեք հայավարի և հայի խելքով այսօր Արցախը խլեցին մեզնից, վաղը Հայաստանը կխլեն մեր ձեռքից, ձեր օգուտը որն է, դրանից կխլեն և կսկսեն ձեզնից էլ ձեզ կուլակաթափ կանեն ու դու ծպտուն նույնիսկ չես կարահանես, որովհետև դու գիտես քո հարստացման ծագումնաբանությունը, Գագիկ Ծառուկյան, ժողովուրդը պատրաստ է երկրի համար աշխատել, իսկ դուք պատրաստ եք
եթե պատրաստ եք, ուրեմն հրաժարվեք ձեր կուսակցությունից, լուծարեք այն, ձեր կուսակցությունը մեր ժողովրդին միայն ստրկության է տարել եւ արտագաղթի։ Գիտենք բոլորս ձեր կուսակցության ծագումնաբանությունը որն է, բոլորս էլ գիտենք, որ նույնիսկ թալանելը հեշտ գործ չէ եւ թալանելը ռիսկերի հետ է կապված աշխատանք է մեծ, բայց բոլորս պետք է գիտակցենք, որ մենք պետք է ունենանք մեր երկիրը, մեր հողը, որտեղ որ հազարավոր տարիներ պետք է պահպանվեն մեր աճումները։ Պարոն Արսեյան, դուք ասացիք, որ մենք վարում ենք միասնական քաղաքականություն, քաղաք պայմանագիրը խորհրդարանում եւ գործադիրում։ Այդ միասնական քաղաքականության դրսևորումը ինչու՞մ նա կայանում։ Դուք ի վերջո ընդունելի եք համարում Շուշի հռչակագիրը, թե անընդունելի։ Այս հարցն է հիմնականում, որ այս հայտարարությամբ դրված է։ Մնացած բոլոր արտահայտությունները կարելի է փոխել, ճշտել, շտկել, բայց այս ամենակարևոր ձևակերպումը, Շուշիի հռչակագիրը Հայաստանի Հանրապետության համար ընդունելի է, թե անընդունելի։ Ձեր միասնական քաղաքականության հիմքում ո՞ր տեսակետն է ընկած։ Շնորհակալություն հարցի համար։ Ես պատասխանեմ որպես ազգային ժողովի պատգամավոր այս պահին։ Չէ, միասնական քաղաքականության մասին ասեք։ Ես պատասխանում եմ մեր քաղաքականության մասին որպես ազգային ժողովի պատգամավոր, խնդրում նաև աշխարհը, որ դա նաև Գուրգեն Արսենյանի տեսակետն է։ Մենք արձանագրում ենք այն փաստը, որպես Հայաստանի Հանրապետության իշխանություն, որը որ աջակցություն է ստացել Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից, արձանագրում ենք այն փաստը, որ մեր հարևան երկրները ունեն իրենց նպատակները եւ այդ նպատակները միշտ չի որ համընկնում է Հայաստանի Հանրապետության նպատակների հետ։ Սակայն մենք ազգային ժողովի ընտրություններից հետո, ինչպես նաեւ ընտրությունների ժամանակ, մեր նախընտրական ծրագրի ժամանակ Հայաստանի ժողովրդին առաջարկել ենք մեր տեսլականը, որ մենք գնում ենք երկարատև եւ կայուն խաղաղություն հաստատելու ճանապարհով։ Հայաստանի Հանրապետության իշխանության սուվերենը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ տվել է այդ մեր ծրագիրը իրականացնելու հնարավորություն վստահության քվե։ Այդ ծրագիրը իրականացնելու պարագայում մենք հռչակել ենք խաղաղության ծրագիր, խաղաղության օրակարգ եւ այդ օրակարգի սպասարկման ու իրականացման գործընթացում մենք ունենք մեր որպես Հայաստանի Հանրապետության պատասխանատու իշխանության մեր տակտիկական մոտեցումներ։ Տակտիկական մոտեցումներից ելնելով, հա, մենք իրականացնում ենք այն գործընթացները, որը որ իրականացնում ենք։ Շնորհակալություն։ Արձագանքի հնարավորություն կա, հա, այս ձևաչափ։ Համեցեք։ Լավ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը սուվերենը ձեզ տվել է իրավունք համաձայնվելու Շուշիի հռչակագրին, թե ոչ։ Իսկ ով ասաց, որ մեր համաձայնությունը կամ չհամաձայնությունը երկու երկրների մեջ քննարկվող պայմանագրին անհրաժեշտ է։ Ես պատասխանեցի շատ հստակ։ Մենք Հայաստանի Հանրապետության իշխանություններն ենք, իրականացնում ենք այն քաղաքականությունը, որը որ նպատակահարմար ենք գտնում ու որը որ համարում ենք օգտակար մեր նպատակներին։